Դեն սկսում ենք մեր ավեսման ընկերներ, պատրաստ եք։ Այո, այո։ Ասեմ ինչի պետք է պատրաստվել։ Դուք երկուսով փակելու եք ձեր աչքերը, ես լինելու եմ քո մարզիչը, Ռոբերտը լինելու է քո մարզիչը։ Դու լսելու ես միայն Ռոբի ձայնը, դու լսելու ես իմ ձայնը։ Եղավ, ես քեզ կհուշեմ, թե ինչպես Արամի մոտ գոլ խփես, եւ Ռոբն էլ կհուշի, թե ինչպես գնա շուտ։ Իսկ դու ո՞ր թիմն ես երկրպագում։ Փյունիկ։ Նայ, դես է Ռեալ Մադրիդ, լինելու է Ռեալ Մադրիդ, ՎՍ Փյունիկ։ Կյանքում Ռեալ Մադրիդը չի պատկերացնի, թե ինչ անելու իր այդ փյունիկը հենց հիմա։ Դկտենա։ Պատրաստ եք։ Գնանդեղ, գնա վազի։ Ամտաղես, արի։ Հակնենք արդեն հակնոցը։ Լսելու ես միայն իմ ձայնը։ Ուշացում կլսես իմ ձայնը։ Ռոբ, լսում ես ինձ։ Օքե։ Ես կասեմ, ես առաջ ձախում եի, հետ հետ չգնաս։ Օքե։ Դու պետք է իմանաս ծախտու աչքը, ասես գնացինք։ Փյունիկ չեմպիոն։ Գնացինք, գնացինք։ Ռեալ Մադրիդ։ Լևոն ուղիղ առաջ, խփի, խփի, հենց իմ աչքով խփի ուղիղ։ Խփի աչքով։ Ոսպա խոսա գնա։ Նորից դեմը տա աչ ոտքով, այ զգա իրան, զգա գնդակը, զգա գնդակը։ Գնա ուղի գնա անցել ես ու Ե այո 1-0 արի ապրես Ռոբ ջան խոսա գնա ես անում խոսա Ռոբ 1-0 հիմա գնակը լավ մեր մոտ Դայ ոնց է լաչարություն անում այ տենց հիմա գոր գրա ուրեմն փակի աչքերդ ու ուղի գնա երեխուն այ տենց գնա ուղի գնա ոդկա տանկի ուղի գնա աչ գնա աչ գնա աչ հետևտա աչ ոդկա աչ խփի Միարը, ձախ ոտքը բաց, ձախ ոտքը բաց։ Հետ երոպես կո բաց։ Ուղի առաջ գնա։ Դե այդ հակառակ առաջ։ Ուղի առաջ։ Հենա, այդ մի քիչ էլ հետ։ Ուղի ձախ, այդպես ուղի գնա առաջ։ Մի քիչ ձախ, գնա Ռոբի։ Մի քիչ առաջ, առաջ, տշի։ Տշի արամ։ Խփի։ Խփի։ Ես ի՞նչ եմ տշում։ Խփի։ Ես արի իմ կողմ ձայնից վրա արի։ Ձայնից վրա արի։ Լուսս բաներան։ Արի քուտո։ Խփի ցած հետ կրունգով։ Գոլա։ Այո։ Սպյունիկ եք կրում։ Ուշադրություն։ Ուշադրություն։ Լևոն կանգնի ուղիղ։ Աջ ոտքը տնկի, աջ ոտքը։ Լավ, աշխատի տսի։ Այ։ Չեք։ Մարամ գալիս է, պաշտպանվի։ Խփի կրունկով, խփի կրունկով։ Չէ, կրունկով չտող ես, պահի, պահի։ Խփի։ Ովա, ովա, դեպի աջ։ Էսովա։ Որտեղ ես։ Ես կողարի։ Հələ գնա, ուղիղ գնա, գնա գնա խփի։ Եթե մտա գնդակ, եթե մտա գնդակ։ Խփի, այո։ Գոլ։ Ուշադիր եղ ինչ եմ ասում։ Մեկ-մեկ կորցնում ես քեզ։ Հա, լավ տրեներ ջան։ Արամ հիշի։ Ինչ հիշեմ։ Ինձ ընդհանրապես հիշի։ Խաղացում հիշի ջան։ Ինչ կստա հիշել։ Մորացի։ Ահ աչքերս։ Լևոն, լավ թաքի աչքը, դարարություն։ Լավ եմ փակել, լուրջ եմ ասում։ Ահա։ Ուղի։ Ուղի։ Առաջ գնաց որ անկյունով չկա առաջ գնա։ Բանամ ցես։ Առաջ գնա։ Գալիս արամ, գնա ուղի։ Ուղի գնա, գնա, գնա։ Խաբս դու, խփի։ Արի։ Հաղթում ենք, մենք բացի։ Բացի աչքերը, խփել են, բացի։ Խփել են։ Արամ գնա էլի, ինքը փոքր է, երեխա է։ Արա, ոդկա տանկի, հարվածի, այտենց հարվածի, անդադար։ Ահ, յա։ Հարվածի։ Ռոբ ձեն հանի։ Ինձ ձեն հանեմ։ Ձենան ուր գնա։ Ինձ սիրուն է իրեն գնում։ Դայ կամա երկու քայլ կամա գնա առաջ կամա գնա առաջ խփի հենց հիմա խփի չէ մի խփի ըհեն ապրես բռնի էտի ո՞ բռնում ես ո՞նց է բռնում ես երախեմ այն արաբ հա բռնել ես դայ խփի գարի խոսա ոդկերին խփի ոդկերին Աչի, գոլ! Գարի խոսա։ Աչքերը բացեր։ Հիմա վերջին, լավ, վերջին գնդակ են խաղում։ Չէ, քանի որ աչքերը բացեր, Արամին ես մտնում եմ։ Դիսկվալիֆիկացիա ենք անում, դուրս է գալիս Լևոնն է։ Ահա, թող Ռոբերտը մի հատ, խնդրում եմ։ Այ, ես քեզ կօգնեմ, գնա էլի։ Լավ, քո խաղացող են։ Ակի, դե հիմա լսի, գնաց։ Քանի։ Գնդակը իրա ձեռնա, դերմա գետը։ Սպասի։ Էտա գոլ է, գնա առաջ։ Վերջ։ Սկսե։ Հա։ Գնա առաջ։ Գնա աչ մի քիչ արա, աչ արա մի քիչ, մի քիչ աչ արա, գայսա կողքտա, դեմտա վայտա գնդակետա, հա, հա։ Տեսա, գնա։ Դե գնա ինքը, խփի, այդպես։ Գնա։ Այդտա խփի։ Գոլ! Այո! Տեսա նավիգացիա ոնց է լիցողա։ Ուժեղ չի։ Եվես գնդակը կոմենտալ բան չեմ ասում, դու ֆուտբոլի վարպետ ես, գնաց։ Գոլ! Այն չեմ աղոտում։
Գոլ խփել է այդ շարժումները անող մարդը բարտված է իմ համար։ Ես դիտում եմ խաղում։ Ես ամբողջ կյանքս իմացել եմ, որ Ռոբերտը շատ լավ ֆուտբոլ է խաղում։ Գնում է պարապունքների բան։ Չէ, չէ, սի վերջի 4-3։ 4-3 օգուտ իրա։ 4-3 ավել բաց նայելու։ Օգուտ ինձ, չէ՞։ Օգուտ հա, օգուտ Լևոնին։ Սկսում ենք փակած դեր։ Այո, հաճ գնաց։ Խփի Լևոն, խփի։ Գոլ։ 4-4։